2005 թիվն է, հա։ Եւ Պետրոսը 2009 թվականը։ Ձեր ամուսինը, դուք բաժանված եք Հա, բաժանված ենք, ես բաժնվում եմ, ինքը նստավել է։ Հա, նախքան իրա ձերբակալել է, իրան դատվել է։ Հա, Ինքը Ռուսաստանում է հիմա։ Հա, Ռուսաստանում։ Ինքը Ռուսաստանի քաղաքացի էր, թե Չէ, Հայաստանի հա, քաղաքացի էր։ Հայաստանի։ Ուղղակի ինքն էլ էր ինտեղ։ Մենք այնտեղ չունենք պրոպիսկա գրանցում, այնտեղ ինչ բան Դեռ չունենք։ գրանցում չունեք Հա։ Ռուսաստանում, հենց այնպես կապրեիք, ինքը ձերբակալվավ, հա։ Հա։ Քանի տարի են տվել իրան։ 7 տարի 8 ամիս։ 7 տարի 8 ամիս, բայց կապ չունեք էլ իրար հետ։ Չէ։ Բաժանված եք։ Հա։ Ահա։ Երեխաներին դու միայնակ ես խնամում։ Հա, բա նպաստ չես ստանում։ Ես նախանցած տարի եմ ստացել, մեկ տարի ստացա ու վсё։ Ինչ պատճառով են կտրել նպաստից։ Նպաստից այդ պրոպիսկես որ չեղավ դուր Հա, գրանցում չունեք, Հա, դրա համար հա։ նպաստ չեք ստանում։ Ինչ միջոցներով կապրեք։ Դե օրվա։ Այսինքն օրվա ինչ, դուք աշխատում եք։ Չէ, ես չեմ աշխատել։ Աննան, հա, Աննան, Լավրան։ Լավրան Գյումրու գիշերօթիկ օժանդակ դպրոցում է Հա, սովորում։ հա։ Բայց խելացի լավ երեխա Հա, է, ինքը շատ խելացի է, ուղղակի որ չհասցրեցի, ես միտք չունեի էլ այս տարի իրան տայ։ Հետո որ մտածի բաներեցի, սի լավ։ Բայց ով ձեզ առաջարկեց օժանդակ դպրոցը տալ։ Ծանոթ աղջիկ էր, ինքը իր երեխուն տվավ այդտեղ։ Իր երեխան էլ է նորմալ երեխա, սովքել այդտեղ տանում։ Այսինքն նորմալ խելացի Հա, երեխան ինքը, տանեք, հա։ գիշերօթիկ օժանդակ երեխաների համար, հա, ինչ է կոչվում այդ դպրոցին լրիվ անվանումը։ Գիտեմ, որ սովխոզն է, так школа для дурных, էլի։ Չէ, չէ, շատ խելացի լավ Ինքը երեխա։ հա։ Հա, չէ, երեխային պետք է դպրոցից հանես, տեղափոխես նորմալ դպրոց։ Ոստիկանությունը եկավ ձեզ, իրան հորեղբորդ օգնեց, ձեզ դուրս հանեց։ Հա։ Չասեց որտեղ գնաք ապրեք։ Չէ։ Հեչ բան, հələ ասեցին որ ինձ դոմիկ առեք, դատեսավ։ Երբ էր։ Դու տնակ ուզեցիր, հա, ասիր գոնե տնակ առեք ապրեմ։ Իրանք դատեսավ։ Սավ գոնե իրան միան դոմիկ առեք, մինչև հիմա հեչ բան չկա, օգսեն որ հեչ բան է մենք քեզի չենք տա։ Հույսից կդրել եմ էլի իրան։ Հա, բայց վերջը ինչ պիտի անես։ Չգիտեմ։ Իսկ մինչև այս տնակը տեղափոխվել ես, հեռու Գյումրից, այս հեռավորության վրա այս ծովը, որտեղ ես բնակվել։ Այդ տունը Հենց դուրս եկար, բայց դեռ որտեղ ես գիտեիր։ Այդ կային ես ծանոթ է էլի։ Հեռու ծանոթ է, պես Ինքը ասեց, տեղ տեղ կա, խնդրենքը բացի Հա։ մնացիք այստեղ, հա։ Մի դժվար չի քաղաք գնալ գալ այս տարածքից։ Դժվար է։ Երեխուն особенно շատ դժվար։ Երեխան դպրոց գնում է։ Հա, կեշտա, բայց ես շաբաթ ես եմ հիվանդ չի կրնացա տանի։ Հա, մի շաբաթ է չի գնում դպրոց, հա, Ազիզ ջան։ Բայց դպրոցը լավ է։ Կուզես երթաս դպրոց։ Լավ, Ազիզ ջան։ Մի տես, Աննա, մենք փոքր եմ գրենական հագուստ, մեկ քիչ եմ նաև Մոսկվայում բնակվող նախկին Երևանից մի շատ բարի կին փոքրիկ գումար է ձեզ վառելիքի և սնունդի համար երեխաներին տվել։ Ես դա կտամ ձեզ, հետո ձեր հասցե չնայած դուք գրանցում չունեք, դուք հասցե չունեք, հա։ Լավ, այս գումարով բան է, ձեզ ինչքան հասկացա, այս ծառի ճյուղերով բան կունե սնունդի բանի համար երեխաներ, հետո մենք էլի գնայենք, կփորձենք ինչ-որ բանով օգնել։ Ադամն է, հա։ Ինչ չեք գնում բժշկի։ Դե գումար չկա դրա համար։ Դժվար է, հա, գնալ բժշկի։ Հա, դուք պոլիկլինիկաներում գրանցված չեք։ Չէ, գրանցված եմ, բայց ձրի հեչ բան չեմ ունի։ Լավ։ Դե արդեն այդ գումարով գնաս նաև բժշկի, հա։ Հա։ Դե լավ, ստեսում։ Երեք երեխա, դու միայնակ մայր, հա։ Մանկուց հաշվանդամ ո՞րն է։ Ինքն է, հա։ Բանը, Նարան կեշտա օժանդակ դպրոցը գիշերօթիկը, հա, Գյումրի։ Իսկ դուք բնակարան չեք կորցրել Երաշարին։ Դրա համար բնակարանը չստանաք։ Իսկ ինչ կմտածեք, մինչև ե՞րբ է հնարավոր էս տնակում ապրել։ Էս ինչ հույս ունիս։ Հույս ունեմ, ղեկավարին դիմում եմ գրել, ասեմ ինչ կերում եմ։ Հա, ինչ դիմում եք գրել։ Նպաստի համար։ Հա, ձեր նպաստը կտրել են ձեր։ Ո՞րերորդ ամիսն է նպաստից կտրել են։ 6 ամիս է չեմ ստանա։ 7-րդ ամիսն է։ 7-րդ ամիսն է նպաստ չեք ստանա։ Հա։ Իսկ պատճառաբանությունը ո՞րն է։ Պատճառաբանությունը սեփական տան գրանցում է, լիքը մարդ կա գրանցված, դիգ է պատճառը եղել, ասին գրանցումից դուրս էլ, ես էլ գրանցումից մի դուրս եմ ելել, օդի մեջն եմ։ Ասիկ էլ հասցե չունի որտեղ գրանցվի։ Ասիկ էլ հասցե չունի, որ ես գրանցվեմ, նպաստ ստանամ։ Հա, հիմա առանց որևէ տեղ գրանցման կապրեք։ Հա։ Հա։ Պարզ է։ Կողմնակի աշխատու չես աշխատում։ Չէ։ Այսինքն, բայց թոշակ ստանում ես։ Թոշակ կստանամ, երեխեքի թոշակը։ Հա, թոշակով կապրեք։ Հա։ Ձեր անունը։ Լիաննա։ Լիաննա, դու Մելիքյան Լիաննա։ Մեկինյան։ Մեկինյան Լիաննա։ Հա, երեք երեխա, միայնակ խնամում ես այս երեք երեխային, անօթևան ես, բայց նաև բնականon ստանալու հույս չունես, որովհետև անօթևան երթացակում հերթագրված չես։ Չէ։ Հա, դիմում ներկայացրել ես քաղաքապետարան, որ ինչ, նպաստը վերականգնեն։ Համ նպաստը, համ էլ տնակ եմ Ղուկասյանը բանեն է։ Մի հատ էլ տնակ տամ քեզի կոնե։ Հա, դու տնակ կուզես, որ տնակ վրա գրանցվիս, կարողանաս նպաստը ստանամ։ Իսկ այս քաղաքից 10-15 կիլոմետր հեռավորության վրա այս ձորի մեջը դժվար չէ՞ երեխային տանել, գիշերօթիկ բերել։ Հեռու է, բայց չեմ տանել, ես շաբաթ մը դպրոց չի երթա երեխան։ Դպրոց չի երթա երեխան։ Ինչի՞ չի երթա։ Հեռու է, չեմ կրնա տանել, երեխան նայող չկա։ Հա, հասկացա։ Փոքրին նայող չկա։ Չէ։ Լավ։ Երբ որոշ նորից դպրոց տանել։ Որ տանում, երկուշաբթի պիտի տանեմ։ Պիտի տանեք երկուշաբթի դպրոց նորից, հա։ Դպրոցը լավ է, Ազիզ ջան։ Դե լավ տեղ կերնի քեզ, հա։ Դե տար, երեխուն դպրոց տար։ Լավ, տեսեք, մենք որոշակի գրենական պիտույքներ, հագուստ, այստեղ լվացքի ամանի տեղեր են։ Նաև Մոսկվայից մի շատ լավ կին, Երևանի նախկին բնակիչ, ձեզի փոքր գումար է ուղարկել վառելափայտի և սնունդի համար։ Ես հիմա այդ գումարն էլ կտամ ձեզ։ Դուք կտորով, տեսեք, ձեզի վառելիք ու վառելափայտ ու սնունդ։ Հոգացեք ձեր ծախսերը, հետո տեսնենք, Աստված ողորմած է, հա։ Դե լավ։